Հարգելի հետևորդներ, ունկնդիրներ, դուք դիտում եք հերթական թողարկումը Բոհեմական զրույցներ Պոդքասթի։ Զրուցելու ենք այսօր տաղանդավոր մեր օրերի լավագույն բանաստեղծներից մեկի, դարձյալ իմ լավ ընկեր Դավիթ Մշեցու հետ։ Ողջույն, Դավիթ ջան։ Ողջույն, Գոռ։ Անցած հաղորդմանը Թոփալյան Սամվելն էր իմ հյուրը ու ասացի, որ ոնց ես հարցը, այլևս արդիական չի։ Քեզ հարցնեմ ոնց ես։ Իհարկե հարցրու։ Ոնց ես, սարերից ինչ կա։ Իհարկե լավ եմ, որովհետև ես գտնում եմ, որ հիմա ավելի քան երբևէ մենք պարտավոր ենք լավ լինել, պարտավոր ենք ուժեղ լինել, պարտավոր ենք ապրել, պարտավոր ենք աշխատել։ Եվ